Գնում եմ ազգային ժողով, գնում եմ նշելու իմ Civitas հիմնադրամի 4-ամյակը, ու գնում եմ ապացուցելու, որ մենք տեր ենք մեր իրավունքներին ու մենք թույլ չենք տա, որ կտրեն մեր ձայնը։ Պահանջում ենք, որ ի պատգամավորը չվատնարի իմ ազատ խոսքի իրավունքը։ Գնում եմ խորհրդարանի առաջ ի պաշտպանություն Վարդան Ոսկանյանին, ինչի համար, որ պաշտպանեմ քո մեր իրավունքները։ Civitas-ի եւ Civilnet-ի աշխատակիցները ժամը 11-ից հավաքվել էին ազգային ժողովի շենքի դիմաց, սպասելու Վարդան Ոսկանյանի պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու հարցի քննարկման արդյունքներին։ Նույն վայրում միաժամանակ բողոքի ակցիա էր կազմակերպել, նաեւ պահանջում ենք դադարեցնել Վարդան Ոսկանյանի քաղաքական հետապնդումը քաղաքացիական նախաձեռնությունը։ Եկեք։ Չէ։ Եկեք։ Մենք այստեղ ենք, որպեսզի տեր լինենք մեր խոսքի իրավունքին, մենք հանդիսանալով նաև Civilnet ինտերնետային հեռուստաընկերության աշխատակիցներս, մեկ տարի ապացուցել ենք, որ մենք բարձրաձայնում ենք քաղաքացիների խնդիրները եւ հարթակ ենք ստեղծում ազատ խոսքի արտահայտման համար, եւ այսօր պատգամավորների քննարկման արդյունքում գուցե ընդունվի մի որոշում, որը հանգեցնի հենց մեր ազատ խոսքի հարթակի որպես այդպիսին վերացմանը, որովհետև սա ուղղակիորեն սպառնում է Civitas հիմնադրամի եւ Civilnet ինտերնետային հեռուստաընկերության գործունեությանը։ Արդարություն, արդարություն, մենք տանջում ենք արդար մտածում իշխանություններից։ Մեր երիտասարդները, մենք երիտասարդական շարժումը տանջում ենք արդար լուծում ներկայիս խնդիրների։ Միթով, որ ձայնդ կտրեն ժողովուրդ ու մի հատ երիտասարդ պատկերված այդ կարգախոսի վրա, կդիմավորենք խաղաղ առանց ագրեսիվ կոչերի կամ որևէ դրսևորումների։ Մենք պարզապես դեռ ցանկանում ենք հավատալ, որ մեր պատգամավորները, որոնք հավակնում են եւ ընդդում են, որ ընտրված պատգամավորներ են, կկատարեն մեր կամքը, կկատարեն քաղաքացու ցանկությունը եւ չեն զրկի մեզ ազատ խոսքի հարթակից եւ ազատ խոսքի իրավունքից։ Եվ մենք հավատում ենք, որ պատգամավորները մեր աշխատակազմը որոշեց գալ այսօր այստեղ, որովհետեւ լավ գիտենք, որ այնինչ որ գադարվի ներսում, պիտի նաեւ իր ուղագի ասեցություն ունենա Civitas հիմնադրամի վրա։ Եվ այստեղ եկել ենք բարձրապես ասելու այն, ինչ որ արդեն բազմիցս ասել ենք այս 4 ամսվա ընթացքում, որ Civitas-ը, Civilnet-ը թափանցիկ հարթակներ են, որտեղ թե խոսք ենք պաշտպանում, թե գազմագերբությունների կորդինացիան ենք պաշտպանում, վերջիվերջո ցայն ենք տալիս բոլոր այն մարդկանց, որ ընդհանրապես ցայն չունեն իրենց հարցերը, իրենց հաջողությունները ներկայացնելու։ Ազգային ժողովի դիմաց հավաքվել էին մոտ 500 մարդ, որոնք մեր երկրի քաղաքական եւ քաղաքացիական տարբեր կազմակերպությունների անդամներ էին եւ Civilnet-ի մշտական դիտողներ։ Մեզ է միացել Նորվեգիա եւ Ֆինլանդիայի պատվոհի պատոս Timothy Strait-ը, Sir Timothy Strait, we're pleased to have you with us today. The rule of law has to work in Armenia. Օրենքը պետք է աշխատի Հայաստանը։ Հայաստանը իրավունք չունի այս պայմաններում։ Երբ մենք ունենք բազմաթիվ խնդիրներ եւ ունենք մեկ համազգային խնդիր, ինչպիսին Ղարաբաղն է, Ադրբեջանի խայտառակությունից հետո Հայաստանը ինքնական դնի իրեն նույն հարթության վրա։ Հիմա կարևոր չի, կատարվում է իրավական խայտառակություն եւ սա հարիր չի մեր իշխանություններին, որոնք պետք է առաջին հերթին մտածեն, թե Հայաստանի իմիջը ինչպես է խաթարվելու, ինչ են մեր մասին մտածել։ Այսօր գա հստակ քաղաքական կորձունեություն, դրա հետ դրա թիմած պիտի լինի հստակ քաղաքացիական արձագանք եւ կորձունեություն։